Օգոստոսի 6-ի գիշերը ժամը 2-ին Գյումրի բժշկական կենտրոնից ստացվեց հաղորդում, որ դաստակի կտրած վերքով բուժօգնության է տեղափոխվել 40-ամյա մի տղամարդ։ Նա հայտնել էր, թե իբր վնասվածքը ստացել է ռուսական զորամասի մոտակայքում, երբ ռուսները դանակահարել են ընկերոջը։ Միշտ չէ, որ տուժածները տրամադրում են անհրաժեշտ տեղեկություններ։ Քիչ անց ստացվեց նոր հաղորդում. Հիվանդանոցի մոտ հայտնաբերվել էր մոտ 40 տարեկան տղամարդու դիակ՝ կողերի կտրած ծակած վերքերով։ Ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնի օպերատիվ խումբը պարզեց տղամարդու ինքնությունը։ Մեծ Բերդ թաղամասի բնակիչ 36-ամյա Արշակ Սարդարյանն էր։ Պարզվեց նաև, որ նրան մահացու վնասվածքներ են հասցրել Չերքիզի ձոր տանող ճանապարհին։ Մուշի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տվյալներն իրացրին Շիրակի մարզային վարչության գործընկերների հետ։ Պարզվեց, որ օգոստոսի 6-ի գիշերը ժամը 1-ի սահմաններում Բուլվարային փողոցում եղել է վիճաբանություն, որի մի կողմից մասնակցել են սպանվածն ու նրա ընկերները, երկու եղբայր, որոնցից մեկը հիվանդանոց առաջինը տեղափոխված 40-ամյա տղամարդն է։ Վիճաբանության մյուս կողմում էին ռեստորանի երկու մատուցող 36 և 30 տարեկան տղամարդիկ։ Այդ ընթացքում էլ ազգությամբ հայ, Արարատի մարզի Հայանիստ գյուղի բնակիչ 36-ամյա տղամարդը դանակով հարվածներ է հասցրել հակառակորդներին։ Շիրակի մարզային քնջական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում նախաձեռնված հետագա միջոցառումների արդյունքում օգոստոսի 7-ին գիշերը ժամը 3:30-ի սահմաններում 36-ամյա մատուցողը հայտնաբերվեց Գեղարքունիքի մարզի Վարդենիս քաղաքում, սպանություն կատարելու կասկածանքով ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության Մուշի բաժին։ Նույն օրը նա ներկայացվել է վարույթին իրականացնող մարմին, որտեղ նրան առաջադրվել է մեղադրանք։ Օգոստոսի 9-ին նա կալանավորվել է։ Վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օգոստոսի 5-ին գիշերվա ժամը 4:30-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգահարել Աշտարակի խճճղում գտնվող ռեստորանային համալիրի 72-ամյա պահակն ու հայտնել, որ երկու հոգի զինված ավազակային հարձակում են գործել իր վրա։ Շտաբ դեպքի վայրը մեկնել ոստիկանության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը։ Ժամանել են նաև Երևան քաղաքի վարչության ղեկավարներ, քննիչ ու փորձագետ։ Ըստ տուժողի պատմածի գիշերվա ժամը 4-ին դիմակավորված երկու հոգի մտել են ռեստորանային համալիր, զենքի սպառնալիքի տակ կպչուն ժապավենով կապել իր ձեռքերն ու ոտքերը և սրայից հափշտակել իրեր։ Իրավապահները պարզել են, որ ավազակները տարել են գանձատուփը և խմիչքներ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, տեղում իրականացվել են անհետաձգելի գործողություններ, իսկ օպերատիվ միջոցառումներին մասնակցել են քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության, Մաշտոցի և Մալաթիայի բաժինների ծառայողներ։ Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս քրեական հետախույզները պարզել են, որ ավազակային հարձակումը կատարել են ոչ թե երկու, այլ երեք հոգի՝ Գյումրիում հաշվառված 29-ամյա, Սևան քաղաքում հաշվառված 40-ամյա և Ռուսաստանի Դաշնության քաղաքացի 43-ամյա տղամարդիկ։ Նույն օրը երեկոյան ժամը 18-ի սահմաններում երեքն էլ հայտնաբերվել են Մաշտոցի պողոտայում ձերբակալվել ու Audi Mactis-ի մեքենայով հանդերձ տեղափոխվել ոստիկանության Մաշտոցի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրանց մոտ հայտնաբերվել է ռեստորանային համալիրից հափշտակված գումարը։ Գյումրեցու պայուսակում հայտնաբերվել են նաև լիցքավորված մակարով ատրճանակ ու F1 տիպի նռնակ պայթուցիչով։ Երեքն էլ ներկայացվել են նախաքննական մարմին։ Օգոստոսի 6-ին դատարանի որոշմամբ Սևանցու բնակության վայր հանդիսացող Երևանի տանը կատարված խուզարկությամբ հայտնաբերվել է ողորկապոխրացան, տարատեսակ փամփուշներ ու զենքի խլացուցիչ։ Հայտնաբերվել են ավազակությամբ հափշտակված գինիներ, մանրադրամ, բջային հեռախոս, արևային ակնոց, նաև ըստ նախնական տեղեկության հարձակում գործելիս Գյումրեցու և Սևանցու հաքին եղած հագուստ ու սպորտային կոշիկներ, երկու դիմակ և ձեռնոցներ։ Օգոստոսի 7-ին դարձյալ դատարանի որոշմամբ Սևանցի տղամարդու կողմից շահագործող մեքենայի սրայի խուզարկությամբ հայտնաբերվել է ԱԿ տիպի ինքնաձիգ երկու փամփշտատուփերով, երկուսն էլ լիցքավորված։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Օգոստոսի 8-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ նոր Արմավիր գյուղի 54-ամյա մի բնակիչ տնամեր ցողամասում կանեփ է աճեցնում։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկությունները հաստատվեցին։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում տնամեր ցողամասում զննություն կատարվեց։ Պլաստմասե ծաղկամանների մեջ հայտնաբերվեց կանեփի 8 բույս, իսկ ցողամասում 12 բույս։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։
Օգոստոսի 3-ին ոստիկանության ԱՆԻ-ի բաժնի համայնքային ոստիկաններն ու քրեական հետախույզները համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում գողություն կատարելու կասկածանքով ձերբակալելու բաժին են տեղափոխել Մարալիկի բնակիչ 49-ամյա մի տղամարդու։ Նա խոստովանել է, որ հուլիսի վերջին պատուանից մուտք է գործել Մարալիկի Մադաթյան փողոցի մի բնակարան, նախապես իմանալով, որ այնտեղ մարդ չի բնակվում, և գողացել հեռուստացույց, կենցաղային այլ իրեր և ոգելից խմիչքներ։ Այնուհետև գողոնը տեղափոխել է իր տան բակում գտնվող ավտոտնակ, իսկ խմիչքներն օգտագործել է։ Խուզարկությամբ ավտոտնակում հայտնաբերվել են հեռուստացույցի և կենցաղային իրերը։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Օգոստոսի 9-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի համայնքային ոստիկանները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Փարաքարի բնակի 56-ամյա Միկին կանեփ է աճեցնում ու թմրանյութ պահում։ Տեղեկությունները ստուգելու նպատակով նույն օրը ոստիկանները մեկնել են նշված հասցե։ Նրանք շենքին կից հողամասի ակնհայտ տեսանելի վայրում նկատել են կանեփի բույսեր։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում հողամասում զննություն է կատարվել։ Հայտնաբերվել է կանեփի 350 բույս։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանք մանկները նախագնության պարզվում են։ Օգոստոսի 4-ին ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզները ապօրինի ծառայատումների դեմ ուժեղացված ծառայության ժամանակ Բերդ քաղաքի բնակիչ 50-ամյա մի տղամարդուն պատկանող չգործող փայտամշակման արեստանոցում հայտնաբերել են մոտ 70 քառակուսի մետր մանրատախտակ։ Տղամարդը իրավապահներին հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել 1 տարի առաջ, սակայն օրինականության վերաբերյալ փաստաթուղթ չի ներկայացրել։ Տղամարդը և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզները թմրամոլության վերաբերյալ ստացել էին օպերատիվ տեղեկություն, որն իրացրին օգոստոսի 7-ին։ Բամբակաշատում նրանք ձերբակալեցին և բաժին տեղափոխեցին նույն գյուղի բնակիչ 45-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց տեղնականաչավուն զանգվածով թղթեպատետ և ածխացած հետքերով գլանակ։ Նա հայտնեց, որ զանգվածը թմրանյութ է, որն անձամբ պատրաստել է իր բակում աճեցրած կանեփից անձնական օգտագործման համար։ Տեղեկությունը ստուգելուց հետո նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում նույն օրը զննություն կատարվեց բամբակաշատցի տղամարդու բնակության վայրում։ Հողամասում հայտնաբերվեց կանեփի մշակված 8 բույս, նաև կանեփանման զանգված։ Նմանատիպ մի տեղեկություններ ստացել էին Արմավիրի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում օգոստոսի 8-ին զննություն կատարվեց Արմավիր քաղաքի բնակիչ 47-ամյա տղամարդու տանը։ Հայտնաբերվեց մշակված կանեփի 21 թուփ։ Ըստ անտիրոջ դրանք ինքն է ցանել ու աճեցրել հետագայում թմրանյութ պատրաստելու և անձամբ օգտագործելու համար։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Հանրապետությունում ջերմաստիճանի կտրուկ բարձրացման պատճառով մեծացել է անտառներում և խոտածած տարածներում հրդեհների առաջացման և տարածման վտանգը։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը հորդորում է պահպանել հրդեհային անվտանգության կանոնները։ Անտառային և բուսածած տարածներում հրդեհները կանխարգելելու նպատակով արգելվում է վառել խարույկներ չնախատեսված վայրերում, խիստ անհրաժեշտության դեպքում դա կարելի անել բաց տարածներում, շրջապատելով խարույկը 5 մետրից ոչ պակաս միներալիզացված շերտով, իսկ վերջում հանգցնել ջրով կամ ծածկել հողով, նետել այրվող լուցկի, չմարված ծխախոտի մնացորդ, ծխել և օգտվել բաց կրակից, վառելիքով լիցքավորված տարաների կամ մեքենաների շրջակայքում, կատարել չոր խոտի խոզանի այրում, բաց տարածքներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել արևիճառագայթներն ու դառնալ հրկիզվող ոսպնյակներ, թողնել կսայուղով կամ դյուրավառ այլ հեղուկներով ներծծված լաթեր և այլն։ Հարգելի քաղաքացիներ, նկացված հրդեհի կամ ծխի դեպքում անհրաժեշտ է անմիջապես զանգահարել 911 հեռախոսահամարին։ Road control, այս հավելվածի միջոցով քաղաքացիները հնարավորություն ունեն պատասխանատու գործելաոճ դրսևորելու և ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ տեսնելուն պես արձանագրել և դրանով իսկ օգնել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովմանը։ Գրանցման կարգն այսպես է. ներբեռնում եք road control հավելվածը, այնուհետև մտնում եք հավելված, սեղմում գրանցվել։ Գրանցվելու համար անհրաժեշտ է լրացնել ձեր անունը, ազգանունը, հայրանունը, անձը հաստատող փաստաթղթի տվյալները, հանրային ծառայությունների համարանիշը, հեռախոսահամարը, այնուհետև
ուսումնասիրում եք դրույթները, համաձայն լինելու դեպքում տալիս եք ձեր համաձայնությունը, այնուհետև սեղմում շարունակել կոճակը, որից հետո կարճ հաղորդագրություն եք ստանում կոդի տեսքով բջջային հեռախոսահամարին, որը մուտքագրելուց հետո սեղմում եք մուտք կոճակը։ Գրանցում է հաջողությամբ անցկացնելուց հետո հավելվածը թույլ է տալիս ընտրել 3 տարբերակներից մեկը՝ տեսանկարահանում, լուսանկարահանում և շարունակական տեսանկարահանում։ Ընտրելուց հետո նկարահանում եք մեքենան, որից հետո հարկավոր է նշել մեքենայի խախտման տեսակը և լրացնել մեքենայի համարանիշը։ Տվյալները լրացնելուց հետո սեղմում եք շարունակել կոճակը։ Քաղաքացիների սպասարկման որակը բարելավելու, ինչպես նաև հերթերը կանոնակարգելու համար Հայաստանի Հանրապետության Ներքին Գործերի Նախարարության Միգրացիայի և Քաղաքացիության Ծառայությունում ներդրվել է էլեկտրոնային հերթագրման համակարգ։ Հերթագրումն իրականացվում է migration.egov.am հարթակի միջոցով։ Մուտք գործելով հարթակ անհրաժեշտ է ընտրել առցանց հերթագրումներ բաժինը, այնուհետև ընտրել մատուցվող ծառայությունը։ Համակարգը կընտրի առանց նույնականացման էլեկտրոնային փոստի միջոցով մուտք գործելու եղանակը։ Անհրաժեշտ է լրացնել անուն, ազգանուն, անձը հաստատող փաստաթղթի համար և էլեկտրոնային փոստի հասցեն, որից հետո էլեկտրոնային փոստի հասցեին կստանաք երկգործոն նույնականացման կոդը։ Կոդը մուտքագրելուց հետո արդեն անհրաժեշտ է ընտրել այն անձնագրային ծառայությունը, որտեղ ցանկանում եք սպասարկվել։ Օրը և ժամը նշելուց հետո հանձնեք դիմումը ու արդեն իսկ նշանակված օրը մոտեցեք սպասարկման։ Մենք բարեկային ծառայողներ ենք։ Շուրջօրյա ծառայությամբ պահպանում ենք հասարակական կարգն ու անվտանգությունը մեր երկրում։ Հայտնաբերում ու բացահայտում ենք հանցագործություններ, վարչական իրավախախտումներ, հանուն ապահովության և բնականոն կյանքի։ Ապահովում ենք ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Հիշեք, տանը սպասում են ձեզ։ Պաշտպանում ենք մարդու իրավունքները և ազատությունները, պահպանում բոլորիս ընտանիքների և երեխաների անդորը։ Մենք ուժեղ ենք ու բարի, որովհետև մեր նպատակն է արդարության հաստատումը, մարդկանց անվտանգության ապահովումը։ Մենք բարեկային ծառայություն կոչվող մեծ ընտանիքի անդամներ ենք, որն իր գործառույթներն իրականացնում է նաև հատուկ հոգատարությամբ։ Բարեկային ծառայությունը ուժեղ է նաև կին ծառայողներով։ Եղիր ուժ մեր երկրի համար։ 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 Միասին մենք։